Սեփական տներում տեղադրված վերելակները չեն համարվում արտադրական վտանգավոր օբյեկտներ։ Տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնը իրավունք չունի ստուգել դրանք ու եզրակացություն տալ, պիտանի են շահագործման թե ոչ։ Ենթակա չէ ամենամյա տեխնիկական անվտանգության փորձաքննության։ Երեք տեղի ունեցած արտակարգ պատահարը, որի հետևանքով մահացավ հնգամյա երեխան, առանց մասնագետների ստուգման տեղադրված վերելակի շահագործման արդյունք է։ Շահագործվել է առանց դռների։ Դա կոպիտ խախտում է։ Վերելակները մեր երկրում տեղադրվում են քաղաքաշինության նախարարության լիցենզիայի դեպքում, սակայն կարող են շահագործվել միայն տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնի դրական եզրակացությունից հետո։ Բազմաբնակարան շենքերի վերելակները, որոնք արդեն հսկվում են կենտրոնի կողմից, չեն կարող լիարժեք անվտանգ համարվել։ Երևանում գործող 4341 վերելակների մեծ մասը խորհրդային ժառանգություն են, մինչդեռ դրանց պիտանելության ժամկետը 25 տարի է։ 25 տարիների մասին, որ խոսում են, նշվում է այն անվտանգության հանգույցները, որոնք գործանում փորձարկվել են, բայց 25 տարիների ընթացքում չկա մի վերելակ, որը երբևէ վերանորոգման և ընթացիկ թե կապիտալ վերանորոգումների ենթարկված չլինի։ Չնայած մասնագետի այս հավաստմանը, բնակիչները անհանգստանում են իրենց անվտանգության համար։ Մեկ կանգնում է վերև մի 20 սանտիմ, մեկ կանգնում է ներքև։ Մի 10 տարի առաջ մենք իր տրոսները փոխեցինք, կտրվել էր։ Ինչպես է աշխատում դուք։ Շատ վատ։ Իդեպ այս տարի բացասական եզրակացություն տվել են 49 վերելակի, բայց արդյոք դադարեցվել է դրանց շահագործումը, նրանք չգիտեն։ Եթե իրենք չեն պատկերացնում իրենց անելիք աշխատանքների հետագան, ասենք ինչ պահակ կանգնենք, փագենք վերելակը։ Մասնագետները զգուշացնելով իրենց գործը համարում են ավարտված ու փաստորեն վտանգավոր վերելակից օգտվելու կամ չօգտվելու որոշումը մնում է բնակչի վրա։